Պարոն Ղազարյան, ձեր վերջին ասուլիսից եւ հայտարարությունից հետո արդեն մի քանի օր անցել, եթե չեմ սխալվում, դուք կոչ եք արել առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավորներին անկախության հռչակագրի օրը օգոստոսի 23-ին գալ եւ մասնակցել մեծ ժողովի։ Երեք օրագիր նյուզի հետ զրույցում նրանցից շատերը հասացին, որ անպայման կգան, որոշներն էլ դեռ մտածում են։ Դուք այս ընթացքում արդյոք հանդիպումներ, քննարկումներ ունեցել եք, ինչ մանրամասներով կկիսվեք մեզ հետ։ Ես էլ ինքս իմ հերթին ունեցել եմ հեռախոսազրույցներ եւ հանդիպումներ այն պատգամավորների հետ, որոնց որ ես եմ ճանաչում անձնապես, եւ գրեթե մեծամասնությունը տվել են իրենց նախնական համաձայնությունը, եւ նաեւ առաջիկայում մենք կոնկրետ հրապարակ ենք թե այն պատգամավորների անունները, ովքեր որ արդեն իսկ տվել են իրենց պատրաստակամությունը մասնակցելու այդ նիստին։ Ես առաջիկայում կհանդիպեմ նաև գերագույն խորհուրդ պատգամավորական ակումբ հասարակական կազմակերպության ղեկավար կազմի հետ, որոնք ունեն հստակ տեղեկությունները բոլոր պատգամավորների առաջին գումարման գերագույն խորհրդի։ Հուսով եմ, որ մեր գործընկերները նաև կօգնեն մեզ կազմակերպական հարցերում, քանի որ ընդհանուր դրական տրամադրվածությունը մեծ է։ Մենք դիմել ենք կառավարությանը, վարչապետի աշխատակազմին, տրամադրելու Մելիք Ադամյան 1 դահլիճը այդ նիստը կազմակերպելու համար։ Դա հիմնավոր է դրանով, որ հենց այդ դահլիճում է 90 թվականին ընդունվել անկախության հռչակագիրը։ Սպասում ենք պատասխանին մինչև 2 շաբթի օրը, որտեղ կազմակերպական խնդրի լուծման համար շատ կարևոր է հրավիրատոմսերը տպելու, բաժանելու կամ այլ մարդկանց հրավիրելու համար, թե երբ, նաև այդ օրը որ ժամին ենք եւ որ դահլիճ ենք ի վերջո հրավիրում մեր գործընկերներին։ Եթե դա չստացվի, դա գաղափարը չի տապալի, այսինքն կընտրենք այլ հարմար վայր այդ գործընթացը կազմակերպելու համար։ Զուգահեռ մենք հիմա կազմակերպական աշխատանքներ ենք իրականացնում այդ օրը մեծ անկախության հանրահավաք կազմակերպելու նպատակով, անկախության խորհրդով, անկախության հռչակագրի ընդունման օրը, որի հիմնական նպատակը լինելու է Նիկոլ Փաշինյանի իշխանության հրաժարականի պահանջը։ Ես իմ հայտարարության մեջ նշեցի, որ գոյությունի Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու 3 տարբերակ, եւ դրանցից մեկը, առաջինը, դա իր կամքով, իր գիտակցված որոշմամբ հրաժարական ներկայացնելն է։ Եվ ես կարծում եմ, որ հրապարակում, երբ որ հավաքվեն Հայաստանի քաղաքացիներ անկախության օրը, ես ինձ իրավունք կվերապահեմ նրանց անունից ուղիղ եթերում բանակցել Նիկոլ Փաշինյանի հետ եւ փոխանցել հանրային պահանջը, որպեսզի ինքը իմ ներկայությամբ, մեր ողջ ժողովրդի ներկայությամբ ուղիղ եթերում հենց այդ օրը, խորհրդանշական օրը, օգոստոսի 23-ին, որպես մեր պետականության եւ անկախության գլխավոր թշնամի, մեր անկախության կայացման առաջի սիմվոլիկ օրը ներկայացնի իր հրաժարականը եւ ինքնավռնդվի իշխանությունից։ Ես կարծում եմ, որ դա լրիվ իրատեսական է, եթե մեր հասարակական պահանջը ձևակերպի մարդկանց այդ հանրահավաքին ֆիզիկական մասնակցությամբ, մենք այդ օրը հենց ամեն ինչ ավարտին կհասցնենք։ Իսկ ինչ դերակատարում են ունենալու հենց գերագույն խորհրդի պատգամավորները, այսինքն նիստի արդյունքը որը պետք է լինի, պարոն Ղազարյան։ Նիստը ինքը առավելապես իմ տպավորությամբ, իհարկե, նաև երբ որ մենք ցենք կազմակերպական հարցերը քննարկել, անպայման կխորհրդակցենք գերագույն խորհրդի պատգամավորների հետ, նաև ղեկավար կազմի, ով այդ ժամանակ եղել է, իմ պատկերացմամբ դա պետք է գրի ավելի շատ խորհրդանշական իմաստ, որովհետև գերագույն խորհրդը հիմա իրավական իմաստով պարլամենտ չի, նա որոշումներ կայացնելու իրավունք չունի, եւ բացի այդ նրանք իրենց որոշումը արդեն իսկ կայացրել են, որը որ անբեկանելի եւ անփոփոխելի որոշում է, եւ նրանց մասնակցությունը այդ նիստին պարզապես դա իրենց հավատարմությունն է այն թանկ արժեքավոր գաղափարին, որը դրված է եղել 90 թվականի օգոստոսի 23-ի որոշման հիմքում, եւ նրանց մեկտեղելը, նրանց ներկայությամբ դա վերահաստատելը, դա ավելի շատ կունենա խորհրդանշական իմաստ, իսկ քաղաքական իմաստը այդ գործընթացի կլինի այդ անկախության հռչակագրի դրույթներին հակադրված, եւ փաստացի Հայաստանի իշխանություն չհանդիսացող մարդկանց Հայաստանի իշխանությունից հեռացնելը։ Շնորհակալ եմ զրույցի համար։